ոնց ճորտի, ոնց ուզում ինձ բան ասում են ու դու էլ ինձ չես պաշտպանում, հասկացա՞ր։ Սխալվում ես։ Ես ինչ որ պետք էր ասացի արդեն։ Այո, եւ Հովիկը հետևություններ կանի։ Ծուխը վերես մի փչի։ Լսի արվի քո ասածներնով вообще այս տանը շանտեղ դնում, հա։ Սաղ մեզ արհամարած ունեն, ինձ էլ քեզ էլ, թքած ունեն մեր վրա, հասկանում ես, քուրդ որ քեզ պաշտպանում էր, հիմա քուրդ էլ անցել այդ Հովոյի կողմը։ Ամես ճիշտ է, Հովիկը իրեն լավ չպահեց, բայց դու սկսեցիր խոսակցությունը եւ նախահարցակ եղար։ Լավ արեցի, պետք է նստեմ Զիտայի համար սուք անեմ, հա։ Լավ ա եղել որ գնացել, այնքան ոտի տակը փորեց, դրա համար ինքը իր ոտով գնաց։ Ես այնքան ուրախ եմ դրա համար, արվի։ Իսկապես ուրախ ես։ Չերևում։ Ամես մարդ այդքան դաժան կլինի, ուրիշի դժբախտության վրա ուրախանում ես, դա կարելի է, չի կարելի։ Բա որ իրանք ին վրա ծիծաղում են, այդ քեզ դուր է գալիս, հա։ Ոչ, դուր չի գալիս, բայց ամեն հարց կարելի է լուծել փոխզիջմամբ, չէ։ Ոյ, արբի ես չեմ ջոգում, դու չես ջոգում, որ ես ինչ ոտ եմ դրել ես տուն, ձերոնք ուզում են, որ մենք միասին չապրենք իրարից բաժանվենք։ Անեստ ես հասկանում եմ, որ դու հիմա լարված ես, չափից դուրս լարված ես, բայց ինձ թվում է, որ դու ամեն ինչը չափազանցնում ես։ Դու իրանց վատ բան մի ասա, իրանք էլ քեզ չեն ասի։ Տենց ես հա մտածում։ Ես չգիտեի, որ իմ կողքան ողնաշար տղամարդ է։ Իմ էշխելքն ասա։ Ով է ողնաշար, ես։ Հա դու ես, ողնաշար։ Կնկատ հանում ես սեղանից ասում են ռադդ քաշի գնա, չէ թողնում մի կտոր հացուտի բգիս է կանգնում հացը, դու էլ կանգնես հլի իրանց ես պաշտպանում, հա։ Հիմա ինչ ես առաջարկում, գնամ Հովիկին ձեռոցն է տան։ Դա ինչ ուզում ես արա, գնա ձեռոցն է տի, ուզում ես գնա մարդը հրավիրի, ինչ ուզում ես արա, ուզում ես գնա գիշերը խեղդի իրան, բայց ինձ ապացուցի, որ իմ կողքը տղամարդ կա կանգնած, ու իմացի Հովոյի ասածների կեսը քեզ էր վերաբերվում։ Ես քեզ ասեմ, ճիշտ է, Հովոն իրան լավ չպահեց, բայց ինքը պատասխան կտա այդ ամեն ինչի համար, ես քեզի խոստանում եմ։ Ես այն ժամանակ կհավատամ քեզ, երբ որ ես իսկականից զգամ, որ իմ կողքը տղամարդ կա եղավ, որը պաշտպանում է իր սիրելի կնոջը։ Հիմա որ տանը մնամ, կարող է գնամ այդ Հովիկին բսի կանեմ։ Ավելի լավ է գնամ մաքրոտին մի քիչ մանգամ։ Բայեր եմ նստել։ Արես ճապալը ինչ է լավ, այ մարդ, սոված մեռանք դու։ Ամի մեր կված չորացած բուլկի գբերի թե կեր։ Արես ինչ էլար, սոված մեռանք տնաշեն, այ մարդ, գնացիր բնացիր։ Առևտուր է անում, Փայլակ ջան, ամեն ինչ տեղը տեղին առել եմ։ Ճապալ չեմ հավատում, որ դու քո փողով առևտուր արածել ես, հələ բերտենակ ինչ ես վեկալը։ Տես Փայլակ ջան։ Այ Լսի ճապալ, ու ես ապրանքները չես գողացել, այ մարդ։ Թե չեք ու ձեռը չեր է թե այսքան առևտուր անեիր։ Փայլակ ջան, ինչ կարամ քեզ ասեմ, պրոստը դու քո քերուն լավ չես ճանաչում։ Ճիշտ է, ես մի քիչ ձեռս փակ մարդ եմ, բայց քո համար ոչ մի բան չեմ ափսոսում։ Արա ունեմ չունեմ մի հատ հալալ քրոջ տղա ունեմ։ Ճապալ, հալալա քեզ, օրս արև, բայց մեկը, սենց շռայլություն ես քեզից չէի սպասում, ճապալ։ Ուրեմն մեջդ հələ մի քիչ մարդկություն մնացել է, մալադեց։ Փայլակ, Էրիկա փիլիսոփա ես արա։ Ես արաղին որ նայում եմ, չէ, բերնից ջրերը էթմա, գնա բաշակները բեր մինչև ես սեղանը գցեմ։ Էսա բերեմ, ճապալ ջան, գնա բեր, գնա Փայլակ ջան, գնա բեր ախպետ ջան։ Զբաղված չես։ Չէ, ինչ կարող է։ Գնանք մի հատ գյուղ Թաթոս պապին տենանք, լսել եմ լավ չի։ Հետան, կակրած ուզում էի տնից դուրս գայ։ Հիմա բայց Անթարամը կոֆե ադրել, խմեն գնանք։ Հա։
the words, but boy, it don't feel right. What do you expect me to say? You know it's just a little too late. You take my hand and you say you've changed, but boy, you know you're begging, don't fool me, because to you it's just a game. You know it's just a little too late. So let me on down. This time has made me strong. I'm starting to move on. I'm gonna say this now. Your chances come and go. Yeah, I was young and in love. I gave you everything, but it wasn't enough. And now you wanna communicate. Go find someone else and letting you go. I'm loving myself. You got a problem, but don't come asking me for help, 'cause you know it's just too little too late, a little too wrong, and I can't wait for you know all the right things to say. If I wrote a note. Գարջան, քեզ ինչ եղավ։ Գոր ինձ թված մեր կուրսի Արմինեն է, բայց պարզվեց, որ թված։ Արմինեն չէր։ All the hate to be swept away for love. Արա ճպլ, քեզ 100 անգամ ասեցի վերջի բաժակը մի խմի էլի այդ տնակած պիցա։ Արա քո հետ եմ արա։ Машина, տարի գարաժը, ռադիատորը երրան։ Դու իշ մաշն այդ տնակած պիցա։ Լավ։ Ես էլ եմ քնեմ, նա պապիրոս ծխեմ։ Արա ճպլ, պապիրոսից պաշկեն դու ես վեկալ է։ Ասում մաշետայի գարաժը։ Դու մի արդարացի է, դու ես վեկալ է պապիրոսը, սրանից հետո պապիրոսից պաշկեն պտի պահեմ, արա աննամուս պիցա, աննամուս, աննամուս։ Սա հրմա։ Արա վիշիշը տենեմա չոքերը թուլանեմա։ Հրմա խմարելի։ Բարև Համբո ջան։ Բարև Փայլակ։ Համբո ջան, մի հատ պապիրոս տուր։ Շնորհակալ եմ։ Էս մենակ սիգարետի փողն ես տալիս, Փայլակ։ Հա, բայց ինչ փող պետք է տամ, Համբո ջան։ Բարդ քեզ այ ախպեր։ Փայլակ 9000 դրամ։ Լսի Համբո, դու կարող ես գիշերը վատերազես տեսել, թարս մոտիդ վրա ես վերկացը։ Դու ես քեզ ոչ մի պարտքեր չունեմ եմ արդ։ Փայլակ մի նեղացի։ Քերիտ 2 ժամ առաջ եկավ, արաղա, զակուսկիա, տարավ, ասեց գրի Փայլակի վրա։ Այդ թքե մերեսիդ, այդ տրակած պիցա, ուրեմն այդ սեղանի իմ հաշվին էիր գցել, հա։ Լավ, որ դե բռնեմ կաշիտ կքերեմ արա, սպանելու եմ, սպանելու։ Փայլակ, չես ուզում քերուտ բարդ գտաս։ Հա ինչ քերի է, ես քերի չունեմ, քեզ խաբել եմ։ Այ ախպեր, ճպել է քերիտ, չի։ Համարդ ասին չէ էլի։ Վայ։ Դու ոնց չի այ ախպեր, մենակ 100 անգամ ես եմ ձեզ իրար հետ տեսել։ Դարը որը տենց էլի, ես էլ քեզ մեր շենքի գրիշի հետ 200 անգամ եմ տեսել։ Մտել առևտուր արել, փողոցում եմ տեսել։ Այդ նշանակում է գրիշի կողորող պերն, հա։ Յանում այդ ինչեր ես խոսում, Փայլակ։ Աբենատուրի գիտեմ ճպել է քերիտը։ Տոքու հերն էլ անիծա, ճապալի հերն էլ անիծած, գրիշի հերն էլ անիծած, հասկացար թե չէ։ Գնա ու որ ապրանք ես տվեն նրանց ու փողը հետ ուզի, ես քեզ փող չունեմ տալու, հասկացար։ Քու մորթ ասոբի։
Չորում այդ անտերը չեմ գտնում։ Ես մագալի համեստ։ Որոշել էր ինձ պաստավ կանես, իմ հետ քո արևին դետեկտիվ ես խաղում, հա? Չէ, ես էլ չեմ ման գալիս ու ես вообще-то Ալբիի վեշերից եմ ման գալիս։ Հա, բայց խելքդ աշխատում, հա։ Ոբշնտե, բայց ասեմ, որ հակառակողությամբ աշխատում ու այդ քեզ ոչ մի լավ բանի չի հասցնել։ Հովը ես չգիտեմ դու ինչի մասին ես խոսում, բայց ես այդ զենքը առաջին անգամ եմ տեսնում։ Ձեռս թող։ Անգխրայքիս։ Ձեռս թող ցավացնում ես իե։ Գիտես համեստ ես իմ կյանքում մի հատ շատ մեծ հետևության եմ եկել։ Երբ դիմացին ինձ ուզում ես հաղթես, դիգործես իր խաղի կանոններով։ Պոդլիության դեմ պոդլիություն, լավության դեմ լավություն։ Ուրիշ տարբերակ չի աշխատում։ Եվ առակտիչ կցուցանե։ Այն կցուցան է, որ զենքին ձեռք տալով դու նրա վրա թողել ես քո մատնահետքերը։ Հասկանում ես, թե ինչ եմ ասում։ Հա, բայց դու այդ մատնահետքերով այս ատրճանակը չես տանի միլիցայացին, դու այդ տղեն չես ողում։ Դա որ այդքան բան հասկացել ես։ Բայց այս զենքը կարող է գտնեն մի տեղ, ասենք մի անհարմար տեղ, որտեղ մարդասպանության փորձ է կատարվել, կողոպուտ։ Ու հետո արի ու ապացուցի, որ ատրճանակի վրա քո մատնահետքերը չեն, որ դու ես ատրճանակին ձեռք չես տվել։ Մի խոսքով ես զենքին ձեռք տալով դու քեզ դրել ես մի շատ բարդ խնդրի առաջ։ Ինչ սրանով քեզ թվում է, որ ես կհանձնվեմ ու կդառնամ խելոք աղջիկ, հա։ Չէ, դժվար է, դու այն սովորից չես որ փոխվես։ Ուզում եմ ասեմ, որ այս զենքի պատմությունը համարենք փակված։ Դու երբեք չես տեսել այս զենքը։ Ու մեկ էլ մի բան էլ ասեմ։ Եթե մի անգամ շշկրվես ու ձայնդ բարձրացնես Անտարամի վրա, հաստատ իմացի, որ իմ հետ ես գործում ունենալու։ Ես Անտարամ տուտայից պրոբլեմ չունեմ հովո։ Պրոբլեմ ունեցողը իմ հետ է պրոբլեմ ունենալու։ Հասկացար։ Իսկ հիմա գնա քնի, քո տարիքի աղջիկները արդեն 10 հատ երազում տեսել։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Ես ինչի չես քնում հովիտ ջան։ Քունս չի տանում Անտարամ ջան։ Տեսնում քոքումն էլ չի տանում։ Ես ինչ ես առանց ակուսկի խմում, հա։ Գնամ բերեմ գոնե կեր հետո խմեմ։ Վայ չի Անտարամ ջան, ամեն ինչ նորմալ է։ Ես 10 տարի առանց ակուսկի եմ խմում։ Ջոգում եմ շատ ես մտածում Զիտայի մասին։ Բայց այդ կամիները Անտարամ ջան, ժամանակն ամեն ինչ տեղը կգցի։ Այս անգամ չեմ կարծում, թե Զիտան հետ կգա, հովիտ ջան։ Ես հլը նրան այդքան հուսահատված, հիասթափված չէի տեսել։ Չէ, գա որ պիտի փախնի, անպայման կգա։ Կարևոր է, որ գիտի, որ լիպարիտը իրան շատ է սիրում, մնացածը անցողիկ բաներ են։ Հանգիստ տեղի մի մտածի։ Մնացածը կամաց կկարգավորվի։ Ախր որ մտածում եմ առաջին թորնիկս իմ տանը չի ծնվելու։ Հուսահատությունից չգիտեմ ինչ անեմ։ Դու գիտես ինչքան ենք սպասել այդ երեխայի ծնունդին, հա։ Դե արի ու դիմացի։ Դրա ոչինչ մի երկու օր կդիմանաս առանց թորնիկի։ Կարևոր է, որ երեխան առողջ ծնվի։ Գոնե Զիտան հետո նորից տուն հետ գա։ Որտի փախնի կգա։ Էս մեր Լիլիթը չի հովիկ։ Հա, իմ Լիլիթն է։ Բայց չի փոխվել Լիլիթը, գիտես, նույնն է մնացել, հա։ Վաստես նկարն է իր աղջիկն է, Գայանեն, ոչ մեկի չես տմանոսնում։ Ես հենց նկարը նայեցի մի անգամից զգացի, որ իմ աղջիկն է, իմ Արոնը։
Ճիշտ ես ասում, Հովիկ։ Դու համոզված ես, որ սա քո երեխան է։ Համոզված եմ դրա նման թարամ ուրիշ տարբերակ չի կարող լինել։ Փաստորեն Լիլիթը պահել է երեխուն, հա։ Լիլիթը ուրիշ ձև չէր անի, այդ աղջիկը չի, որ այդ կերպ ինձնից վրեժ լուծեր։ Քեզ չեմ լսում կներես, գիտեմ, որ չես խմում։ Չէ, ես որ վախմողն եմ, մի բաժակի ճնշումս բարձրանում է։ Բա հիմա ինչ ես անելու, Հովիկ։ Չգիտեմ։ Սիրտս ասում է գնա տես, խոսահետները երկուսի, այս հրաշքների, ասա, որ ես շատ եմ սիրում ձեզ, ես ձեզ համար կանեմ ամեն ինչ, աշխարհը կշրջեմ, բայց գիտակցությունս թելադրում է, որ թող հանգիստ ապրեն։ Գիտես ինչ, Հովիկ ջան, եթե Լիլիթը երջանիկ է իր ամուսնու ու երեխայի հետ, արժի որ դու գնաց խանգարես ից երջանկությանը, հա։ Անտարամ ջան, երևի ես քո ասացի պես էլ անեի, բայց երբ նկարը տեսա, իմ ներսում ինչ-որ ալեկոծություն կատարվեց։ Մի բան կատարվեց, որ ինձ շատ անծանոթ էր, մի զգացողություն, որին ես ծանոթ չէի, ես չգիտեմ, թե դա ինչ բան է։ Հովիկ ջան, դու գիտես, որ ես քեզ աղբորս նման սիրում եմ, ընդունում եմ, բայց դու այնքան դժվար ճանապարհ ես ընտրել քեզ համար, որ ոչ մեկը երբեք վստահ չի ասի, թե վաղը դու որտեղ կլինես։ Դրա համար ուզում եմ, որ դու լավ մտածես։ Արժի որ այդ երեխան իմանա ով է իր իսկական հայրը, հա։ Ու հետո քեզ նորից տարիներով չտեսնի։ Ճիշտ ես, Անտարամ ջան, բայց ես չեմ ընտրել այդ ճանապարհը։ Այդ ճակատագիրն է ինձ համար այդ ճանապարհը ընտրել։ Ու ես ուզում եմ ապրեմ մի կյանքով, որ ամբողջ կյանքս կարոտ եմ մնացել։ Եվ ուզում եմ, որ այս աղջիկը իմանա, որ իր հայրը ողջ է եւ կանի իր համար ամեն ինչ, որ ինքը ես աշխարհում ես կյանքում լավ ապրի։ Հաստորեն դու արդեն որոշել ես ամեն ինչ։ Ուզում ես անպայման տեսնել երեխուն։ Նախ ուզում եմ հանդիպեմ Լիլիթի հետ խոսեմ, ասեմ, որ ես չեմ պատրաստվում նրանց ընտանեկան անդորը խաթարել, բայց որ ինձ թույլ տան, որ գոնե մի քանի անգամ տեսնեմ իմ երեխուն վերջ, մնացածը Աստծո կամքն է։ Դե ինչ ասեմ, Հովիկ ջան, ոնց որոշել ես, այդպես էլ արա։ Բայց քեզ պիտի զգուշացնեմ, որ Լիլիթը շատ վատ հիշողություններ ունի քեզ հետ կապված։ Ու կարող է շատ վատ ընդունել գաղափարը, որ դու ուզում ես երեխային տեսնես։ Դե լավ, ես գնամ քնեմ։ Դու էլ քնի, հա, մեղքես։ Մի քանի ժամ գոնե քնի, արդեն լուսանում է։ Լավ, կքնեմ։ Ու զգամ մի քիչ մաքուր օդի ման գնամ քնեմ։ Հա, Հովիկ ջան։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Ասի, կնյազ լիպո, ես որոշել եմ այդ մեր սրճարանը, գողտրի կանկյունը տանեմ գրանցեմ սպա, մենք պետք է նստենք մեր մասնաբաժինների մասին խոսենք արդեն։ Քեր ես փաս կնյազի հետ խոսես, մի վիճակի չեմ ուրիշ բանի մասին մտածել։ Հա, կերտ ամենավաղ ես, լավես չկա։ Մաբա, ողն ուրա։ Ողն ամբողջ գիշեր բակում նստած է, չքնեց այդ տղեն։ Վա, ինչ մեղքա, չի կնել։ Առավոտը շուտ մի հատ ջիպ եկավ, հետևից գնացին։ Ես չգիտեմ դուք ոնց, բայց այդ հովիկը իմ աչքից ընկել է։ Երեկվա դեպքից հետո ինքը իրան շատ լկտի պահեց, ես իրան չէի սպասում։ Էդ հələ հովոն, հա իրան լկտի պահեց արբի։ Ամեն ինչում կինդ էր մեղավոր։ Այնքան էր ուրախացել, որ զիտան գնացել է, չէր իմանում ուրախությունը ոնց արտահայտի, հիմար դուրս էր տալիս։ Այդպես չի, Քույրիկ ջան, ես իհարկե համեստին չեմ արդարացնում, բայց հովիկը իրավունք չուներ համեստ այդ ձևով խոսար։ Նույնիսկ ես համեստ այդ տոնով չեմ խոսում։ Չես խոսում, դրա համար է Հելենս դելա գլխի։
իմ գլխին ոչ մեկը չի նստել, եղավ։ Դուք բոլորդ ուզում եք Զիտայի տանից հեռանալու մեղքը բարտեք Համեստի գլխին։ Այո, իհարկե, այս տանը ինչ դժբախտություն լինում է, Համեստ է մեղավոր, դուք բոլորդ անմեղ գառներ եք։ Քեր ջովել ես, որ արդեն սկսել ես Համեստի բառերը թութակի նման կրկնել։ Թութակը դու ես, Լակոտ, դուք այդպես ասում եք, ես էլ պատասխանում եմ։ Լսի արբի։ Ստեղ ոչ մեկը Զիտայի գնալու մեղքը դեռևս Համեստի գլխին չի բարդում։ Ուղղակի քոկիներեք ինքան էր ուրախացել, կարծես իր կյանքի գերագույն նպատակներ իրականացել։ Դա այդպես չի, Համեստը չի ուրախացել Զիտայի համար, դա էդի ձեր ենթադրություններն է, երևակայությունն է։ Պաշտպանի կնգատ։ Ոնց որ ասում են վաղը մյուս օր այդ ուղտը քո դռան էլ կչոքի։ Ինչ ուղտ։ Այն որ ասում են բա։ Բարև ձեզ։ Հիմա կարամ նստեմ ձեր հետ մի հատ կոֆե խմեմ, թե պետք է գնամ հովոյից թույլտվություն խնդրեմ։ Էրիկա, հա կապիկություն ունանես աղջի։ Սուրճդ խմի հանգիստ։ Ու մյուս անգամ մի բան ասելուց առաջ մի քիչ մտածի նոր ասա։ Եղածի մեջ էլ մեղավորը մենակ դու ես, ոչ թե մենք կամ հովոն։ Ես մեղավոր չեմ, Անթարամ տոտա։ Ես երեք ինչ որ ասել եմ, ես մտածված եմ ասել, եթե պետք է հիմա նորից կկրկնեմ։ Ես չեմ պատրաստում Զիտայի համար նստելու ողբալ, ու դրա համար փչացնեմ իմ տրամադրությունը։ Լսի avçı մի քիչ նորմալ արտահայտվի, հա։ Զիտան քո համար դրա չի։ Քո հայրական ընտանիքի անդամների մասին չես խոսում։ Ապրես, Լիպո ջան, ապրես։ Տենում ես Արբի, կնիկը թողե գնացել է, բայց ինքը հələ կնգան ոնց է պաշտպանում, ինչ ճամուսին ունի է Զիտան։ Ես գնում եմ, մամ։ Իչը մի երկու րոպե էստեղ ավել մնացի, կարող եմ մեկից տեղից հիվանդանոց տանեմ։ Երեք գնար, այսօր երկրորդ օրը կլիներ, հաջող։ Աղջի, դե սուս մնա էլի։ Էլ ներվեր չունեմ, էլ չեմ ուզում քեզ լսեմ։ Սուս մնա։ Դիտեք հաջորդ սերիայում։ Ես սրան տանում եմ մեր պատվա ու պահել ենք։ Ինչով նանո իսկ գտնելը։